Ողջույն սիրելիներս, ձեզ եմ ուզում ներկայացնել դատավարության համար լուսնային բարենպաստ եւ անբարենպաստ օրերը նոյեմբեր ամսվա համար։ Բարենպաստ օրեր են դատական գործերի համար։ Նոյեմբերի 14-ը լուսնային 21-րդ օրը, նոյեմբերի 16-ին լուսնային 23-րդ օրը, նոյեմբերի 18-ին լուսնային 25-րդ օրը, նոյեմբերի 20-ին լուսնային 27-րդ օրը, նոյեմբերի 28-ին լուսնային 6-րդ օրը։ Եվ լավ օրերն են դատական գործերի համար նոյեմբերի 15-ը լուսնային 22-րդ օրը, նոյեմբերի 23-ը լուսնային 30-րդ օրը։ Չեզոք օրեր են դատական գործերի համար նոյեմբերի 17-ին լուսնային 24-րդ օրը, նոյեմբերի 21-ին լուսնային 28-րդ օրը, նոյեմբերի 24-ին լուսնային 2-րդ օրը, նոյեմբերի 25-ին լուսնային 3-րդ օրը, նոյեմբերի 26-ին լուսնային 4-րդ օրը եւ նոյեմբերի 30-ին լուսնային 8-րդ օրը։ Վատ օրեր են դատական գործընթացների համար նոյեմբերի 22-ին լուսնային 29-րդ օրը, նոյեմբերի 27-ին լուսնային 5-րդ օրը եւ նոյեմբերի 29-ին լուսնային 7-րդ օրը, եւ ամենավատ օրերն են դատական գործերի համար նոյեմբերի 19-ին լուսնային 26-րդ օրը։ Այսքանը սիրելիներս, կազմակերպեք ճիշտ ձեր դատարան դիմելու համար։